Այելու, թիդելու, հատուկ շնորհակալություն շարժում, Le Movement կազմակերպության, շատ արդեն այդ մեր ընկերոջը խոսքեն արդեն ես շատ ոգևորված կսկամ, որ շնորհակալություն Թալինին հետս կապվելու մի քանի ամիս առաջ եւ Հովիկին մեզի օգնելու այս միջոցառումը կազմակերպելու իմ մասին քիչ մեկ բաժանություն պետք է թարգմանել Donc Kyle remercie tout le monde d'être présent ce soir, d'être nombreux. Merci à Shadoum, merci à Loris pour son discours qui l'a déjà beaucoup motivé et voilà. Ému, merci. Merci à Hovig pour tout son travail, merci à tous. Tali. Et à Tali. Et merci, et une petite note de moi à ceux qui vont m'aider aussi pour la traduction. Ուրեմն ինչպես Հովիգը ասավ, իմ անունս Քայլ Խանդիկյան է, ես Լոս Անջելես ծնած ապրած Ամերիկա հայ եմ։ Je m'appelle Kyle Khandikian, je suis dans l'arménien des États-Unis. Անցյալ տարի տեղափոխվեցա Հայաստան, թեպի Հայք ծրագրով։ J'ai emménagé en Arménie l'année dernière avec le programme Birthright Armenia. Եվ Հայաստան կացի անշուշտ երկրի կառուցման հետ զբաղվելու, ավելի մոտիկս գալու արմատներուս, բայց նաև հատուկ ծրագրով, որ ուզեցի LGBT համայնքին հետ համագործակցել եւ աշխատել։ Je suis allée en Arménie pour reconstruire, pour y vivre, mais aussi pour m'associer à la lutte des communautés LGBT en Arménie. Ու երևի, ոչ թե երևի, պիտի մնամ Հայաստան եւ քիչ մնալ այս ֆիլմին մասին խոսիմ, այս ֆիլմը իրականացվավ ամերիկյան տեսփանատան ֆինանսական օգնության հետ։ Et donc apparemment je vais rester en Arménie encore un peu. Donc ce film a été fait avec l'aide de l'ambassade des États-Unis en Arménie. Եվ ֆիլմի նպատակը շատ բարձ էր, եւ այն էր, որ ուզեցինք LGBT մարդկանց ցայները բարձրացնել Հայաստանի մեջ, որովհետեւ Հայաստանի մեջ LGBT համայնքը, LGBT մարդիկը տեսանելի չեն։ Le but du film est très simple, c'est de donner, d'élever la voix des communautés LGBT parce qu'on les entend très peu en Arménie. Այս ֆիլմեն առաջ կնանք ասել, որ թերևս 3-4-5 հոգի կային Հայաստանի մեջ, ամբողջ երկրի մեջ, որոնք բացահայտ էին իրենց ինքնության մասին հանրայինորեն։ Comme on va voir, il y avait vraiment très peu de personnes, peut-être 3-4 personnes qui étaient prêtes à parler à haute voix de leur situation. Այս ֆիլմեն հետո, այս ֆիլմով 10 հոգի ավելցուցինք այդ քանակին վրա։ Շատ մեծ կորձ մնացիգա։ Ու ֆիլմի մասնակցողները շատ հբարդ են, ես ինձնով շատ հբարդ, հզոր եւ խիզախ մարդիկ են ու մենք շատ հբարդ ենք ինձնով։ Et avec ce film, il y a une bonne dizaine de personnes qui se sont ajoutées à ces 3-4 personnes et je suis très fière d'eux. Eux aussi étaient très fiers de participer à ce projet et maintenant de pouvoir s'exprimer et ça renforce le mouvement. Et c'est un film de Pink Armenia, je l'ai dit tout à l'heure, qui était soutenu par l'ambassade des États-Unis. Okay, ուրեմն շատ շնորհակալություն նորեն ներկա գտնվելու այսօր այս միջոցառման։ Ես քիչ պիտի խոսիմ Հայաստանի ընդհանուր իրավիճակի մասին LGBT մարդկանց համար, հետո գնանք հարցումների անցնել, հարցումների գնանք ազատ, որպես ազատ տարածք գնանք արտահայտվել, խոսիմ քննարկել, հարցումակցնել։ Je propose de parler un peu de la situation de la communauté LGBT en Arménie. Si vous êtes d'accord, on fait comme ça, je présente un petit peu au début et après vous pouvez me poser des questions et on aura un moment d'échange. Si vous êtes d'accord. Ուրեմն անցյալ տարի Pink Armenian իրականացուց առաջին քանակական հետազոտությունը Հայաստանի Հանրապետության մեջ, որը նայեցավ մարդկանց Գուզեին իմանալ, թե մարդիկ ինչ կմտածեն LGBT մարդկանց մասին։
Donc, l'année dernière, pour la première fois, il y a eu une enquête quantitative մենք քացինք ուրեմն հետազոտության մեջ նախկին հետազոտությունները, որ իրականացված են Հայաստանի մեջ, եղած են Երևանի մեջ, Գյումրիի մեջ եւ Վանաձորի մեջ։ Այսինքն քացել են Երևան, Վանաձոր եւ Գյումրի եւ հանրությանը հարցուցել են, թե ինչ կմտածեն ԼԳԲՏ մարդկանց մասին, ինչ միտքեր ունին, ինչ գիտեն իրենց մասին։ Donc avant, il y a eu des enquêtes à Vanadzor, Gümri et Yerevan et on demandait aux gens qu'est-ce que vous pensez de toutes ces questions-là. On leur demandait leur avis et leur position. Անցյալ տարի առաջին ազգային հետազոտությունը իրականացվեց ամբողջ Հայաստանի Հանրապետության տարածքում։ Donc l'enquête qu'il y a eu l'année dernière, c'était sur l'ensemble du pays, c'était une enquête au niveau national. Ինչ կդանք նախ կդանք, որ Հայաստանի Հանրապետության բնակչության 93%-ը կգարձե կամ գուզե, որ նույնասերական ըլլալը աբորինի ըլլա։ D'abord, on a découvert, après l'enquête, on a vu qu'il y avait 93% de la population qui voulait interdire, rendre illégale l'homosexualité. 93%. 93%, c'est énorme. Շատ բարձր սարսափելի թիվ մնե, բայց դժբախտաբար անոնք մեզ համար, անոնք որոնք ԼԳԲՏ-ն Հայաստանում կամ ասենք ընդհանուր աշխարհում զարմանալի չէ ակտիվը։ C'est un très grand chiffre, mais malheureusement pour nous et tous les autres des communautés LGBT dans le monde, c'est pas très surprenant. Խտրականությունը եւ նախապաշարումը ԼԳԲՏ մարդկանց հանդեպ իրենց նկատմամբ Հայաստանում շատ բարձր է։ Les discriminations et les préjugés sont très répandus en Arménie. Հայաստանի մեջ կան շատ խնդիրներ, օրինակ եթե նկատի անեք իրավական առումով, Հայաստանի մեջ չկա օրենք, քրեական օրենք կամ Հայաստանի օրենսդրության մեջ, որ կարգիլ է հանցագործություններ ադելության հիմքի վրա ԼԳԲՏ մարդկանց հանդեպ։ Si on regarde par exemple du point de vue légal, il n'y a pas de loi qui condamne l'homophobie ou des actes homophobes. Ça n'existe pas. Այսինքն սերական կողմնորոշումը եւ գենդերային նյութությունը որպես հիմք նկատի չեն արած օրենքի մեջ, իսկ մարդիկ պաշտպանված չեն Հայաստանի մեջ, եթե խտրականության կամ բռնության ենթարկվին իրենց սերականության համար կամ գենդերային ինքնության համար։ L'identité sexuelle et le genre ne sont pas pris en compte dans la loi ou dans ça. Vu que c'est pas pris en compte, quand il y a des procès, ça n'existe pas, c'est des questions qui n'existent pas. Ադելության խոսքերը Հայաստանի մեջ շատ բարձր են։ Les paroles de haine, hate speech sont très Խտրականության թեփքերը եւ բռնության թեփքերը դժբախտաբար մարդիկ կխուսափին ոստիկանության երթալ կամ ընդհանրապես նույնիսկ մեր գազམ་ակերպության քալ օգնություն ստանալու։ Quand des personnes sont victimes de discrimination et de violence, elles vont très souvent se plaindre ou porter plainte à la police. Ոստիկանությունը Հայաստանի մեջ երբեք բնավ օգտակար չեն լար այս թեփքերը երբ որ կբադահին ու նույնիսկ նա ավելի քեշ դառնա քո վիճակը եթե ոստիկանության երթասերս որ ինչ որ ասանք թեփն է եղել երբ որ ոստիկանությունը գիտնա որ ցուն ԼԳԲՏ ես, գեյ ես, լեսբի ես, բիսեքսուալ ես, տրանսգենդեր ես չեն օգնել քեզի եւ կնա ավելի քեշ կնանա։ Non seulement la police ne nous aide pas quand on a des plaintes pour des violences, voilà. Mais en plus la situation peut s'empirer s'ils savent que c'est parce que à cause de la violence c'est notre identité sexuelle de genre. Եթե այս թեփքերը երթան դեպի թադարան, ընդհանրապես թադարանը կմերժեն ու գսեն որ evidence հայրենի բառը ոնց է, բայց evidence-ի պակաս կա, որ չեն ընդունել այս գործերը ընդհանրապես։ Et quand les cas sont amenés jusqu'à la cour,
au tribunal plutôt, pardon. De preuves. Oui, on nous dit toujours qu'il n'y a pas suffisamment de preuves pour je connais pas le vocabulaire légal. Condamné. Մարդիկ կվախնան խտրականության կամ բռնության մասին խոսելու, որովհետև կվախնան, որ եթե բացահայտեն այս թեփքերը, իրենց ընտանիքները պիտի մանան։ Les personnes ont peur que leur famille soit au courant, mise au courant de ces violences et plutôt de leur orientation. Մենք քիչ խոսենք մեր կազմակերպության մասին Պինկարմենյան եւ մի քիչ զբաղվենք, որովհետեւ Հայաստանի հասարակության մեծամասնությունը թերևս ամբողջությամբ թեմ է մեզի LGBT մարդկանց եւ LGBT մարդկանց իրավունքներին, մեր ուժերը գտնենք թեպի հենց LGBT մարդկանց համար, LGBT համայնքի զորացումի համար։ Je vais parler un petit peu de notre association Pink Armenia. Notre mission principale, c'est le Zorak Empowerment, donner du pouvoir aux communautés. On peut dire ça, c'est bien de dire ça en français, communauté LGBTI. Oui. Voilà, ce travail d'empowerment, de donner du pouvoir. Ça n'existe pas en Afrique. Ուրեմն Պինկարմենյան կհայթայթե հոգեբանական եւ ընկերական աջակցություն LGBT մարդկանց, ունենք 3 հոգեբան եւ 1 հատ սոցիալական աշխատող։ On a 3 psychologues et 1 assistant social. Ունենք անգլերենով ասված community room, որտեղ հատկապես երիտասարդներ քան եւ գործած են տարածքը որպես ազատ տարածք խոսելու, քննարկելու տարբեր նյութեր, կազմակերպելու տարբեր միջոցառումներ, ու ինչու՞ չէ պարզապես հանգիստ ընդդալու, ազատ զգալու, որտեղ գնանք ասել, որ Հայաստանի մեջ ազատ տարածք չի գա այս մարդկանց համար, մանավանդ երիտասարդներով մանկաբանիներով։ On a une salle qui est dédiée aux rencontres, à l'organisation d'événements, et c'est surtout un lieu où on peut être libre et s'exprimer librement, se sentir libre. Parce qu'en Arménie encore, on n'a pas ce genre de lieu. Նաև ունենք 2 իրավաբան, ովքեր իրավական աջակցություն ցուցաբերեն ու հայտարարեն LGBT մարդկանց, որ ինչ-որ խնդիր ունի։ On a aussi des juristes qui sont spécialistes de ces questions et qui peuvent aussi accompagner les personnes qui... Հաստաբան եւ իրավաբան։ Des avocats, des conseillers. Պինկարմենը նաև կկազմակերպի տարբեր դասընթացներ Երևանի մեջ եւ մարզերուն մեջ սերականության մասին եւ գենդերային ինքնության մասին, որովհետեւ գիտելիքի շատ մեծ պակասություն կա Հայաստանում եւ հնարավորություն կա մարդկանց իրազեկելու, այսինքն որ իրազեկվածությունը բարձրացնելու դասընթացներ իրականացնենք, հատկապես երիտասարդների համար, իրենք հասկանան, իմանան թե սերականությունը ինչ է, գենդերային ինքնությունը ինչ է, խտրականությունը ինչ է, մարդկանց իրավունքները ինչ է։ On organise aussi des cours ou des rencontres, des formations autour des questions de genre et d'orientation sexuelle, en particulier pour les jeunes qui sont dans cette recherche-là, voilà, des formations. Դեղեցության մասին քիչ խոսիմ, այդ հետազոտությունը, որ մենք պատրաստեցինք ու հրատարակեցինք այս տարի, ատկեքիցան, որ Հայաստանի մեջ թեր նորեն այս դեղեկատվության պակաս կա, երբ որ քացին մարդկանց Հայաստանի տարբեր շրջաններում եւ հարցուցին իրենց կարծիքները, ասենք, բիսեքսուալ մարդու մասին, մարդիկ չեն գիտեր բիսեքսուալ ինչ է, բայց բիսեքսուալ անձը ով է։ Quand on a mené l'enquête l'année dernière, on s'est aussi rendu compte que les gens ne connaissaient pas ce vocabulaire ou l'existence de ces personnes. Par exemple,
ils ne savaient pas ce que c'est que la bisexualité. Կամ transgender մարդիկ միայն գիտեն կամ կճանչնան նույնասերական տղամարդը եւ նույնասերական կինը ատկեզատ իրենք չեն գիտեր LGBT-ի ինչ նշանակություն ունի Par exemple, il y avait transgenre, bisexuel, ils ne savaient pas ce que ça voulait dire. Ils savaient juste qu'il y a les homosexuels femmes et les homosexuels hommes. Et LGBTI, ils ne connaissaient pas du tout. ու queer-ի մասին չսկսի Pas du queer. Հայաստանի մեջ կարծրատիպերը տարածված են հասարակության մեջ մարդկանց միջև, մարդիկ ինչ կմտածեն LGBT մարդկանց մասին կամ ունեն նույնասերականության մասին, կգործեն, որ նույնասերական լալը հիվանդություն է, հոգեկան շեղումն է։ Les gens ont beaucoup de stéréotypes et ils pensent encore que l'homosexualité, par exemple, c'est une maladie. Որ նույնասերականությունը միայն Եվրոպայի մեջ կամ Ամերիկայի մեջ գոյություն ունի, որ հնիկ չէ Հայաստանին։ Que l'homosexualité existe en Europe et aux États-Unis, que c'est pas quelque chose qui appartient, qui vient de l'Arménie, qui peut être né en Arménie, qui existe. Որ նույնասերականությունը կգնա տարածվիլ, փոխանցիկ է, եթե քայլեր չես անել կանխարգելու։ Ils pensent que l'homosexualité, ça peut se transmettre, c'est transmissible. Եվ նույնիսկ որ Եվրոպան եւ Ամերիկան նպատակով կփորձեն որ տարածել այդ երևույթը Հայաստանի մեջ։ Et qui pensent que l'Europe et les États-Unis font exprès d'amener ces modes de pensée et peut-être ces maladies en Arménie. Մարդիկ ինչ կսեն LGBT մարդկանց մասին հաճախ Հայաստանի մեջ կլսենք որ LGBT մարդիկը պետք է բարվին։ Հադիգաշ։ On entend souvent les gens dire que les homosexuels doivent être brûlés. Հադիգա ամենեն երևի տարածված կամ նշանավոր ժողովրդական ասացվածները մարդիկ հաճախ կսվեն ասել։ On entend très souvent dire ça, peut-être le plus souvent. Երբ որ երիտասարդներ coming out գնեն, երբ որ կբացահայտեն իրենց ինքնությունը ուզելով կամ չուզելով, հաճախ բնության կենթարկվեն իրենց դուներուն մեջ կամ նույնիսկ փողոցները կգնան։ Quand des jeunes font leur coming out de manière volontaire ou involontaire, ils sont très souvent victimes de violences, que ce soit chez eux ou en dehors de près de chez eux. Քիչ որ ուզեմ խոսից յուքի մասին, որտեղ ես որպես հայ տարբեր մոտեցում ունեմ կամ տարբեր փորձառություն ունեցած եմ այս խնդիրի շուրջ։ Je voudrais dire quelques mots sur la diaspora, parce que moi je suis aussi un Arménien de diaspora. Եվ որովհետև հոմոֆոբիան եւ տրանսֆոբիան միայն Հայաստանի մեջ չի կա, ամբողջ բոլոր երկրներում մեջ գոյություն ունի, բոլոր համայնքներում մեջ գոյություն ունի եւ այո, բոլոր հայ համայնքներում մեջ գոյություն ունի։ Parce que l'homophobie et la transphobie existent partout dans toutes les communautés et oui, dans toutes les communautés arméniennes également. Եթե հայերու մասին խոսենք, սխալ գարցիկ մգա, որ միայն հայաստանցիները հոմոֆոբիկ են եւ տրանսֆոբիկ։ Եվ որ ադիգան խորհրդային միութենեն եկած երևույթն է։ On pense injustement que l'homophobie n'existe qu'en Arménie, chez les Arméniens d'Arménie, et que c'est quelque chose qu'on a hérité de l'Union soviétique. Բայց անշուշտ եթե դու LGBT սպյուրքա հայ ես, ինչպես ես եմ, դու գիտես որ ադիգա սխալ է։ Et si tu es un Arménien de la diaspora LGBTI, tu sais très bien que ça c'est pas vrai. Երբ որ ես դպրոցի մեջ էի, Լոս Անջելեսի մեջ, 15 տարի հայկական դպրոց աջակցեցի Լոս Անջելեսի մեջ, նույնիսկ մեր համայնքի մեջ, ամեն երևակայ որ ես աշխարհի ամենաբազմազան քաղաքի մեջ, ամենաբազմազան երկրի մեջ մեծացած մարդ եմ, բայց այս LGBT ինչ-որ նյութելու մասին երբեք լավ չենք լսած մեր դպրոցի մեջ, մեր համայնքի մեջ։ Չէ, բազմաթիվ, այսինքն որ մենք բազմաթիվ քաղաքի մեջ կապում, այս մեր համայնքը խոց է ցերով այդ դες այդ տարբեր ոչ հայ չեմ գիտեմ ինչ։ Imaginez que je vivais quand même dans des pays les plus peuplés du monde et notre communauté était tellement petite qu'on n'entendait pas parler de ces questions LGBT. Անշուշտ Pardon, il a été dans une école arménienne pendant 15 ans à Los Angeles.
Անշուշտ իրավիճակը LGBT մարդկանց համար Լոս Անջելեսի մեջ եւ Ամերիկայի մեջ շատ փոխվել է այս վերջին տարիներում, բայց շատ մեծ փոփոխություն չենք տեսած հայ համայնքի մեջ։ Les luttes LGBTI ont beaucoup évolué ces dernières années, mais pas tellement chez les Arméniens. LGBT հայերը կոնեմ Լոս Անջելեսի մեջ մասը միայն խոսին, որտեղ Ամերիկայի փորձառությունից է, LGBT հայերը թե դեսաների չեն։ Les Arméniens LGBT ne sont pas visibles. Je vais parler essentiellement de Los Angeles, parce que c'est le terrain que je connais mieux. Միայն այս վերջին թերևս 5 տարվա ընթացքում կամաց խոսակցությունները սկսան, առաջ սկսվի Facebook-ով, online, ինտերնետի վրա, հետո երևի ավելի մեծ Ces 5 dernières années, les paroles se sont déliées petit à petit, on en parle de plus en plus et surtout dans les réseaux sociaux. Los Angeles-ի մեջ կա մեկ հատ կազմակերպություն, իր անունն է Gay and Lesbian Armenian Society, ինքը հիմնվեցավ 1998 թվականին։ En 1998 est créée une association, Gay and Lesbian Armenian Society, en 98 à Los Angeles. Մինչև այսօր, երբ որ մարդկանց կսեն, որ Լոս Անջելեսի մեջ ադանք խումբ մգա, կզարմանան, կսեն ադիգան նոր խումբ մնեն, նոր բացվեցավ, կսեն ոչ, 18-19 տարի քորություն ունեցած է, բայց մարդիկ չեն գիտեր։ Encore aujourd'hui, les gens sont surpris, ils me disent mais c'est une nouvelle association, je leur dis non, c'est depuis 98 qu'elle existe. Elle est pas, enfin, on n'en parle pas assez encore. Բայց որովհետև արդեն սերոնդի փոփոխությունը կսկսի, որ կամ արդեն սկսած է Լոս Անջելեսի մեջ, արդեն համայնքի մարդկանց ժողովրդի նյութերը ու ավելի Avec la nouvelle génération à Los Angeles, les esprits sont en train de s'ouvrir et de changer. Ընդհանրապես մեր ծնողները քաղաքականներ եղած էին, ավելի շատ միջին արևելք են։ Nos parents, souvent, ils sont des immigrés, des réfugiés du Proche-Orient. Et voilà. Քանի հոգի եք աշխատում եք Արմենիայում, քանի հոգի են գալիս ձեր մոտ աջակցության փոխելու ու ինչ եք անում, ասենք առավոտյան գնում ես աշխատանքի, ինչ ես անում։ Combien de personnes travaillent à Pinko Amelia? Combien de personnes viennent vous voir tous les jours? Et qu'est-ce que vous faites? Quelle est votre mission essentielle? Ուրեմն մեր աշխատակազմի մեջ ունենք 12 կամ 13 աշխատող։ On a 12 personnes qui travaillent chez Pinko Amelia. Ամեն օր տարբեր մարդիկ կան մեզի այցելելու, գնա 5-ն մինչև 30 երիտասարդ մեր գրասենյակը, ամեն Երևանի մեջ 30 երիտասարդ մեջովի Tous les jours, entre 5 et 30 jeunes viennent nous voir. Նորեն որովհետև այդ երիտասարդները ապահով տարածք չունին, որտեղ գնան եթալ եւ հավաքվել, դպրոցը վտանգավոր է, ջունելին վտանգավոր է, հանրային տարածքները վտանգավոր են։ Մեր գրասենյակը, այդ սենյակը, որ տրամադրված է իրենց համար միակ տարածքի է։ Parce que la salle qu'on a, c'est peut-être la seule où ils peuvent vraiment se sentir qu'ils sont libres. Parce qu'à la maison, tous les autres espaces sont dangereux. La maison c'est dangereux, l'école est dangereuse, la rue est dangereuse. Donc chez nous, ils sont libres. Եվ մենք ինչ գնենք, ամեն մարդ տարբեր բաներով կսպառվի, անշուշտ սոցիալական աշխատողները եւ աշխատողը եւ հոգեբանները աշխատին ուղղակի լոգոպեդը մարդկանց հետ, մարդիկ կան ժամանակին, շաբաթը մեկ կամ երկու անգամ տեսնեն այդ աշխատողները, մենք ունենք community officer, որ այդ սենյակի մեջ կաշխատի ուղղակի այդ երիտասարդներուն հետ, ինքը տարբեր միջոցառումներ կկազմակերպի, օրինակ ամեն շաբաթ ֆիլմի ակումբ ունենք, ու ամեն շաբաթ տարբեր LGBT թեմայով ֆիլմ կդիտենք, Plus աշխատակազմի անդամները զբաղված են տարբեր բաներով, օրինակ մենք կաշխատենք լրագրողներու հետ Հայաստանի մեջ, որովհետեւ իրենք իմանան թե ինչպես պետք է գրեն, ինչպես պետք է տարածեն LGBT մարդկանց մասին լուրերը։
որ բարերը պետք է գործած են, որ բարերը պետք չէ գործած են, որտեղ նույնիսկ ԶԼՄ-ն զանգված են the mass media, նույնիսկ ԶԼՄ-ն Հայաստանի մեջ հաճախ ադելության խոսքը տարածել։ Alors, les jeunes, qu'est-ce qu'on fait avec eux? Donc, ils peuvent venir voir les psychologues, les assistants sociaux. On organise des projections de films sur les questions LGBT toutes les semaines. Il y a aussi une personne essentiellement qui organise ces événements pour les films. Et on organise aussi, par exemple, des formations pour les journalistes afin de les sensibiliser aux mots à utiliser ou à ne pas utiliser. Et et aussi pour ceux qui écoutent dans les médias de masse, parce que sans se rendre compte, on les sensibilise. Նաև աշխատենք հոգեբաններու հետ եւ սոցիալական աշխատողներու հետ, որտեղ նույնիսկ իրենք, այսինքն փորձ չունեն ԼԳԲՏ մարդկանց հետ աշխատելու։ Հոգեբանները Հայաստանի մեջ ճիշտ աղբատար հաճախ կսեն իրենց client մոծակարի, իրենց clientներուն, որ եթե դու գեյ ես, դու հիվանդ ես եւ բուժում գա։ Այո, գսեն հաճախ։ Այո, Նացել եմ հոգեբանում, շատ հեշտ անգամար մի քանի սեանս կանեմ, օքեյ է։ Il faut aussi des formations auprès des psychologues et des assistants sociaux, parce que chez eux, ils répètent comme tout à l'heure que l'idée que c'est une maladie est très répandue, et tu confirmes en disant que c'est ainsi que oui, tu fais quelques séances et puis on va te soigner. Ինչպես իսի տեղեկատվության սկա պակաս կա Հայաստանի Հանրապետության մեջ, ուսումն փինքի բոլոր գործողությունները ուղղված են այդ ադոր, որ տեղեկություն տարածեն, որ մարդկանց տեղեկություն կտան ԼԳԲՏ մարդկանց մասին։ Փինքը ինչ կնշանակի անգլերենով Public Information and Need of Knowledge NGO, հայերենով հանրային տեղեկատվություն եւ գիտելիքի կարիք հասարակական կազմակերպություն։ Le travail consiste essentiellement en le partage d'informations, parce qu'on manque énormément d'informations. Et alors, PINK signifie Public Information and Need of Knowledge. Information publique et besoin de ça. Ուրեմն 2007-ին, երբ որ ուզեցին գրանցել այս կազմակերպությունը պետության հետ, ուզեցին Pink անունը դնել, բայց որովհետև վախցած են, որ եթե ինչ-որ LGBT անուն կամ փառք գործածեն, կմերժեն պետությունը։ Ադոր համար այդ acronym-ը ձևակերպեցին։ En 2007, quand ils ont créé PINK, l'association PINK, ils ont évité d'utiliser des lettres, le mot LGBT dedans, parce qu'ils disaient qu'ils pensaient qu'on pouvait leur interdire la création de l'association. Donc ils ont trouvé cet acronyme avec PINK. Pouvez-vous nous expliquer la relation avec le gouvernement? L'association a été inscrite en 2007. Quelles sont les relations? Մենք փախտավոր ենք, որտեղ կառավարությունը մեզի չի խանգարել, մեզի հանդիսացիային դրանելու, կապերը կառավարություններ կան անշուշտ կփորձի կապի դարձել նախարարություններով հետ եւ բայց ճշմարտական դարձին պետությունը իշխանությունը մեզի լուրջ տեղ չի տալիս, մեզի լուրջ վերաբերմունք չունի, բայց մեզի չեն խանգարում, Le gouvernement ne nous dérange pas du tout, il nous laisse tranquille. Quand il y a besoin, quand il y a des problèmes, on fait appel à des ministres, mais en général, on n'a pas affaire à eux et puis sûrement ils ne nous prennent pas au sérieux de toute façon. En tout cas, ils ne nous dérangent pas.
այո, արդեն 4 տարի։ Est-ce que le film a été déjà projeté en Arménie? Oui, 4 ou 5 fois. Ինչ արձակուրդներ Մարդիկը, ովքեր եկած էին ֆիլմը նայելու, եք հրավիրում։ առաջին երկու ցուցադրությունները ունեն համայնքը եւ ներկայացուցիչները, նաեւ ծնողից ներկայացուցիչներ։ La première projection était dans oui, la première projection était pour les gens de notre communauté. Ինչպես նաեւ բոլոր նախարարությունները, բոլոր նախարարությունները ինչպես նաեւ արժանապատվի գրասենյակը ու մարդու իրավունքների պաշտպանը։ On avait invité les gens du gouvernement, les ministres, l'ombudsman, le médiateur des droits de l'homme, ouais, soi-disant. Ça c'est moi qui passe. Պետությունից ոչ մի ներկայացուցիչ չի բոլոր մյուս ցուցադրությունները հանրային են, ու մինչև հիմա շատ հանրային Որ ասում ես հանրային, այսինքն կազմակերպում եք, ցուցադրում եք ինչ-որ հաբերում, բարերում։ Հա, այն տարածքներում, որոնք մենք պատմում ենք, Հետո զրուցում եք ֆիլմի շուրջ, հարցեր են եղել։ այո, ագրեսիա, ինչ-որ։ մինչև հիմա ես դեռ չեմ ստացած ինչ-որ process-ը։ Կամ ոնց եք գտնում տեղեր, որտեղ։ À cette première projection, aucun représentant du gouvernement n'est venu. Les autres projections ont eu lieu dans des lieux publics et ça s'est bien passé. Et je demandais s'il y avait eu des réactions négatives. Et pour l'instant, il n'en a pas eu écho. Այդ դեպքում երբի գտնում եք հատուկ տեղեր, որտեղ որ հավաքվում են մարդիկ, որ կողմ են այդ ամենը, ոչ թե դեռ չեք դուրս եկել նենց։ Բնականաբար, այո, այն մարդիկ, ովքեր եկել են ֆիլմը նայելու, կամ ֆոտոզեն, կամ Իսկ ֆիլմը չի լինելու ինչ-որ ռևոլյուցիոն, ինչ-որ նպատակ ունենա։ Հեղափոխություն, ինչ նկատի ունես հեղափոխություն։ Ավելի լայնանա, սպեկտր լայնանա, ավելի դիտողները ավելի շատանան, որտեղ շատ դրական ֆիլմ է, շատ ճիշտ բացատրում է, շատ մարդկային բացատրում է, շատ հասարակ լեզվով են խոսում։ Le film a été projeté dans des lieux où surtout des gens de LGBTI sont venus ou des personnes proches de ces personnes et des personnes déjà ouvertes à ces questions. Et donc, tu te demandes si le film ne pourrait pas aussi servir à faire une petite révolution, parce qu'il est très bien représenté, très facile. Բարդ հարցում է, անշուշտ ուզենք բոլոր ամեն մարդիկ այս ֆիլմը, հայեր և ոչ հայեր, բայց ամենամեծ խնդիրը Հայաստանի մեջ այն է, որ նախ որ LGBT մարդիկը տեսանելի չեն, ուզում ենք որ այդ տեսանելիությունը բարձրացնեն, բայց եթե բարձրանա տեսանելիությունը, ապա վտանգը կբարձրանա, ուրեմն դենց միշտ այս ապահովության խնդիր կա, ինչ որ ենք, միշտ ապահովության խնդիր։ C'est très délicat parce qu'on veut que les LGBT soient plus visibles, mais dès qu'on est plus visible, on est aussi plus en danger. C'est très délicat. Հասանելի չէ, որովհետև մի քանի հատ ֆիլմի փառատոներում ուղարկած ենք ֆիլմը, ուրեմն ուզում ենք որ այդ փառատոները վերջանան, հետո մտածում ենք քալ տարի on-line դնել, որպեսզի մարդիկ Pourquoi est-ce que le film n'est pas plus visible, accessible C'est parce qu'on a envoyé à un certain nombre de festivals, donc on attend les réponses de ces festivals et les projections, et ensuite on peut le mettre en ligne pour vraiment le diffuser au maximum.
տարբեր երկրներում ասած փոքր ցուցադրություններ կազմակերպել։ Լոնդոնում մի շաբաթ դիտինի Փարիզում արդեն լինեց, Կիպրոսում, Շվեդիայում, Վրաստանում, ես որ Ամերիկա վերադառնում Անոսում, Գերմանիա անգամ ցուցադրեն այնտեղ երկրորդ վերականգնական Et on organise déjà des projections, donc là à Paris, à Londres, à Chypre, à Glendale, à Géorgie, il y en a plein. Kanagi որտեղ մասնական մոդելը կանի նախատեսություն ունեցան, բայց Հայաստանի երկրում է որ պետք է երեք որոշ տարի կունենա սարքեն դրամատիկ պետք է զինվորել եւ ինձ համար բանակը այնտեղ է որ դարձի շատ բացանի դրամատիկ եւ եթե մենասերական դրամատիկ կամ թե տրանսկինես որ բերություն քեզ դեսլապնիցիան դրամատիկը լավով ինչ վադայություն C'est une question sur l'armée qui est le monde des hommes et qu'est-ce que fait un homme homosexuel ou une femme en France qui considère biologiquement homme, que l'État considère que comme biologiquement homme, tu dois aller faire ton service militaire obligatoire dans l'armée arménienne. Donc, qu'est-ce qui se passe? Ils ont le droit de refuser ou pas d'aller. Ils peuvent avoir une objection de conscience ou pas. Objection de conscience. Ուրեմն ԼԿԲՏ մարդկանց իրավիճակը փոխանակում շատ բան է, շատ ահավոր։ Բնությունը շատ բարձր է, բայց որովհետև գիտենք որ բարձր է, բայց որովհետև փակ կառույցն է բանակը չենք գտնում եւ հա ինչ-որ տեսակ դերակցություն կողմակի։ Միայն գիտենք ինչ-որ մարդիկ մեզ բախվում են։ Գիտենք որ երբ որ գիտեն որ ինչ-որ մեկը կողմը նորասերական է բանակի մեջ, այդ բան քաղաքականության կենտրոնի, նույնիսկ բնության կենտրոնի, սա կպահեն այդ զինվորին, այսինքն նույնիսկ նույն քթալ բادرակալները քաղաքները չեն փորձածել։ Հրաժարվին փորձածելու նույն քթալը, որ այդ մինասերական բան փորձածեց, ամբողջ բաժինը նույնիսկ սերական բնությունը կպատակի այդ մինասերական On sait qu'il y a beaucoup de violence au sein de l'armée et c'est un lieu clos, donc c'est très difficile. On ne peut pas y aller voir, on a juste écho de toutes ces violences parce que nous les racontent. Il y a beaucoup de violences, des viols, des discriminations et de tout genre. Par exemple, assez souvent on ne peut plus pas utiliser les couverts de table pour utiliser ces personnes LGBT, par exemple. Ինչ կլա, երբ որ բացահայտվի, որ ինչ-որ մեկը մինասերական է կամ ԼԳԲՏ է, այդ զինվորը կտանեն հոգեբուժիքով, թերևս մեկ կամ երկու մի քանի օր բան հոգեբուժումով, որպեսզի քննություններն են, որ իմանան, թե արդյոք ասանցը իսկապես գեյ է կամ բիսեքսուալ է կամ տրանսգենդեր է, հետո երբ որ ցևով մը կիմանան կամ կփաստեն, եւ երբ որ այդ փաստը ունենան, կազատվի այդ բանակեն, որովհետեւ ինքը հոգեկան հոգեկան շեֆ։ On envoie ces personnes chez le psychologue pour faire tout ce genre d'analyse et d'entretien. Et quand on arrive à prouver qu'ils sont malades d'homosexualité, ils sont réformés. On n'entend pas. Չի դիտարկվում որպես օրինակ
որպես ինչ ոգեշնչողի չի դառնում։ Բոլորը տանում են։ Որեն ասան չի։ Բոլորը տանում են ախր։ Ինքը ինչ-որ ձևադրություն է։ Ճիշտ ասած, ես չգիտեմ, եթե վստահ եմ, որ կաճակցենք այդ մարդկանց հետ, բայց դա արդեն մեր հաստատմանի ու իրավաբանի գործ։ Est-ce qu'il y en a qui... Si, demande s'il y a un accompagnement aussi des personnes pour être réformées. Et du coup, je pense que le juriste Kaytesil Volietemia Selagan en Chen réformé. Չեն գնալ ազատիլ բանալուքենեն, այդպես էսի։ Մենք վերջերս նամակ ստացանք պաշտպանության նախարարութենեն, ինչ-որ նամակ գրված է, որ կուզենք իհան, եթե LGBT ծառայողները, LGBT մարդիկը կազատվին ծառայութենեն, ու իրենք ասեցին այո, բայց ես ինքը չեմ հիշում ճիշտ ասած, թե արդյոք ինչու կազատվին։ Բայց գիտենք, այսինքն Rien qui dit quelque chose de particulier. Il dit que d'après ce qu'il sait, on ne peut pas forcément, enfin on n'est pas automatiquement réformé quand on est homosexuel. Ils envoient tout le monde à l'armée. Et là il dit qu'on a reçu des lettres disant que si on peut être réformé, mais après ça c'est ce qu'on nous raconte. C'est pas si. Je te cache pas quand même, ça avec scène à craquer en haut. Et il y a un moment où je vais revendre la salle du vin. Ուզեք այժմ խոսես մի փոքր պլատոյի։ Ինչի մասին պլատոյի։ Պլատո։ Այն տեսականից գիտեմ։ Ինչ ասեմ։ Այն տեսականից որ ամենամեծս այդքան բանի հետ մեկն է, կամ նաև ուրիշ մեկներ։ Չես կարծեմ, որ եթե ասեմ հիմա նկարում եմ ինչ-որ վտանգության խնդիրներ։ Բոլորը գիտեն։ Okay. Okay, գնամս էլ որ երեքոնե Երևանի մեջ կան քանի հատ տարածքներ, հավեր, կաֆեներ, ճաշարաններ, որոնք LGBT մարդիկը կհաճախեն։ Il y a certains parcs, lieux publics où vont les gens, les LGBT. Qui en վտանգությունն ոնց է կապվում։ Մենք տեսախցիկներ ունենք գրասենյակի առջև, մեր փակ տարած կա, այսինքն մեկը չի կարող ազատ լինի մեր գրասենյակը, ապեսան։ Ուզում եմ ասեմ, եթե DIY-ի հետ նման բան պատահեց, կարող է մեր հասցեն ինչ-որ հանրային դեր չի գրված, բայց մարդիկ տեսնում են, չէ՞, մտնում գալիս են։ Ուզում եմ ասեմ, հա, հետա այդ անվտանգությունը միշտ կա։ Մարդիկ հաճախ հարցնում են ինձի, թե ես ինչ կանեմ ամեն օր ինձ անվտանգությունից ապահովելու։ Ճիշտ ասած, չգիտեմ ես ինչ։ Ես Երևանում հանդիստ եմ զգում, դանքին եմ, միայն մեկ պահ կար, ես վերջին անվանքացքում ես պախի մեջ էի, պախի մեջ գրածելու անվտանգի զգում, բայց չգիտեմ, ճիշտ ասած, այսինքն ինձի համար, օրինակ ուրիշ ակտիվիստների համար, որոնք մարդիկ գիտեն, ճանաչում են, այդ անվտանգության միշտ։ La discussion est sur la question de la sécurité ou l'insécurité. Par exemple, au camping, ils ne laissent pas rentrer tout le monde comme ça, il y a un interphone pour voir qui rentre. Mais il y a toujours cette question, enfin, lui, dans cette dernière année, il y a une fois où il a senti une réelle peur, mais c'est des choses avec lesquelles on vit tous les jours. Ouais, non,
peut rester, mais il y a des gens extérieurs qui vont venir, quoi. Donc ce sera. Voilà. Pas pareil, quoi. Oui, voilà. C'est mélangé. On se mélange pas, nous. Beijo. Vamos no lado da